Ընդհանրացրենք իրական եկամուտի հաշվարկման նախորդ հոլովակում ուսումնասիրած եղանակները։ Միգուցե ընդհանրացված բանաձև ստանանք։ Նախորդ հոլովակում հաշվեցինք անցած տարվա գումարն այս տարվա փողերով։ Այսօրվա փողերով եկամուտը կամ ասենք մաքուր եկամուտը։ Սա սկզբնական ներդրված գումարն է բազմապատկված անվանական տոկոսադրույքով։ Դա գրում ենք այսպես. Պեն բազմապատկած 1 գումարած N-ով մեր օրինակում 10% էր, սա կարող են գրել որպես 0.1։ Օրինակում $110 ստացանք, սրանից հանում ենք ներդրված գումարը այսօրվա փողերով, այսինքն 1 տարի առաջ ներդրել ենք $5, որը բազմապատկում ենք նաև գնաճի մակարդակով, սրանից հանում ենք P անգամ 1 գումարած I։ Մեր օրինակում գնաճի տեմպը 2% էր, սա էր, հետևաբար կարող են գրել 0.02։ Այս ամբողջը ցույց է տալիս գումարի այն քանակը, այն եկամուտը, որը այսօրվա փողի գնողունակությամբ մենք ունենք, նախորդ հոլովակներում սրանք հաշվել ենք։ Իրական եկամուտը հաշվելու համար պետք է բաժանել ներդրված գումարի վրա, բայց այսօրվա փողերով։ Այսպիսով սա բաժանում ենք ներդրված գումարի վրա, այսինքն P անգամ 1 գումարած I, ներդրված գումարը բազմապատկած գնաճի տեմպ։ Այս ամենը ցույց է տալիս իրական եկամուտը, որը պետք է հավասար լինի R-ի։ Կարելի է այս հավասարումը մի անգամից պարզեցնել, ստացվում է P-երը դուրս կգան, այս գույնով անենք P-ն, P-ն, այս մյուս P-ն։ Այն ավելի պարզեցնելու համար հավասարման երկու կողմը կարելի է գումարել 1, գումարած 1, մյուս կողմում այսպես կանեմ, 1 գումարած I, բաժանած 1 գումարած I, սա ևս հավասար է 1-ի, քանի որ 1 գումարած I-ն եթե բաժանենք 1 գումարած I-ի վրա ստանում ենք 1, ստացվեց երկու կողմից էլ գումարեցինք 1, սրանք կրկինքը կրճատենք և կստանանք 1 գումարած I անգամ 1 գումարած N բաժանած 1 գումարած I, սա էլ հավասար է լինելու այսպես 1 գումարած R անգամ 1 գումարած I, այս երկուսը անմիջապես կկրճատվեն, կստանանք, որ 1 գումարած N-ը հավասար է 1 գումարած R բազմապատկած 1 գումարած I։ Մեր այս ստացածը ամբողջովին նույն է, ինչ մենք ստացել էինք նախորդ օրինակներով հաշվելիս։ Ստացվում է անվանական տոկոսադրույքը նույնն է, ինչ իրական աճը բազմապատկած գնաճի տեմպով։